ժամանակն է սկսել խաղը բոլորը պատրաստ են կարծեմ եւ հանդիպումը մեկնարկի է իսկ մենք սկսենք ծանոթանալ թիմերի մեկնարկային կազմերին ու սկսենք դաշտի հյուրերից բանանց դարպասում համար 22 Ստեփան Ղազել են գրանցվել խոսենք մի փոքր թե ինչ եղավ նախորդ տուրում այս թիմերի հետ առաջին խաղում տուրի դրա մասին մի փոքր ու հիմա գրում է բանանց արված եւ Սավեն Բադոյան 1-0 Բացված է հատման հաշիվը Արաք Հակագրո ինչի արդյունքում շատ լավ փոխանցում ստանալով Լայերսիո Գոմես Կոստա այդ ացամած Բուրայևը դուրս եկավ հարվածային դիք հարվածեց սակայն դարպասապա Արամ Հայրապետյանը առաջինը կարողացավ հետ մղել սակայն երկրորդ անգամ արդեն անդրադարձից հետո Զավեն Բադոյանի հարվածին հասնել չհաջողվեց նրան խաղի հաշիվը բացված է 1-0 Զավեն Բադոյանը շատ արագ գոլի հինակ է դառնում եւս մեկ անգամ տեսնում եք թե ինչպես ցախողվեց Արարատի պաշտպանությունը այստեղ նաեւ օգնության էր հասել սցենարը այս անգամ ստանալ չի հաջողվի Հիմա պետք է փորձել շատ արագ վերականգնել հաշվի հավասարակշռությունը, որովհետև նման արդյունքի դեպքում ավելի բարդ է լինելու հիմա վտանգավոր է միանգամից։ Հարվածում է Արամ Լորեցյանը, սակայն հաջորդում են պարտությունները, երբ ծորում է պարտությունը ոչ թե կարողանալու հետ այլ բանից։ Երկուսը Զամեն Բադյան դեպի Վարդգես Սաթումյանը, Վարդգես Սաթումյանը շատ լավ նկատում էր ացամած Բուրայևին, բայց նա Խաղից դուրս վիճակում էր, բացի այդ էլ անգամ չկարողացավ գրավել Արամ Հայրապետյանի դարպասը։ Կիրացնի ստանդարտը։ Փոխանցում եւ տեսեք հիմա Վլադկո Դրոբարովը կարող է Շատ հետաքրքիր է այս տակտիկա կարելի է այսպես հավաքել դասավորության համար մոտավորապես Արարատին այսպես 3-2-2-2-1 բայց դրա մասին հետո Վարդգես Սաթումյան փոխանցում է գնդակը ձախ հայտարարակ վատ փոխանցում աչք բաժակ չէ Վարդգես Սաթումյան հայտարարակ վատ որոշում կայացրեց նախ նորարացիքսը ձախից մնացող Զավեն Բադոյանից հետո շարունակենք նրանով որ կարելի էր վերջ-վերջը ժելակ Ցավարը սուլել է կարելի արված է արված եւ շեղ է ընդառաջ Ո՞տը չէր արված Օկտոբերում էր Արարատի ֆուտբոլիստներից այն ֆուտբոլիստներից ու ծառայությունների կարող են առաջացնել Շվեյցարիա հիմա շատ լավ փոխանցում Զավեն Բադյանը որից չի ասում գնդակը Արամ Հայրապետյանը առաջին է Սաթումյան Դանգավոր է Սաթումյան արված այստեղ խաղից դուրս վիճակ կար որովհետև Սաթումյանը փոխարեն դարձավ մի շատ լավ էր մտածված Բուրայև արված Արամ Հայրապետյանը վարապացույցն այդ ամենի վերջին 2-3 հնարավորություններն էին Բուրայև Արված Արամ Հայրապետյանը նորից հետ է գնում Ես ու դարձել կմպլաց Նա չեր մնալու Արամյակը դարձ է Իսկ արկատ է ադրեսը նախապատվություն տվել Հայրապետյանը Բոլորը ուրիշ տեպ է մտածում Չեմ կարծում, թե մրցավար այն շորբան կավելացնի, ոչ մի արի դրա համար չկա, իսկ Հորված Պաշտպանները ներածում գնդակը, ներածում հասնում, այս մեկական գնդակը արձակման Աջեզրոն փոխանցում Վարդգես Սաթումյանին բաժինը փոխանցում է, վտանգավոր է բաց հետո դիտո Ռամելյան շատ դրամաբանական է ամեն ինչ թիմը նվազագույն հաշվով է հաղթում հարավորումս ապահովագրել չնայած հիմա շատ լավ հնարավորություն արված գոլ բիլիարդային արված է հիմա կատարում Ալեքսանդր Հովանիսյանը եւ գրավում Արամ Հայրապետյանի դարպասը հիմա արդեն նայրիկ մեզին կարող են խաղատաշտ հարապես դուրս չգալ շատ լավ արված է նկատել
Alexander Ovanesyan 2-0. Արժանին մատուցենք նաև նրան գնդակը փոխանցողին։ Շատ գրագ է դրա, շատ գրագ է դրա։ Աջել է։ Ձյավար Բադյանը ստացավ, սպասեց համբերատարորեն և բոլորին կտրում է գնդակ ուղակը ճանապարհը։ Վաստակում հասցնելով միավորների Վերջ, ավարտված է հանդիպումը, բանանցը հյուրընկալվելիս 2-0 հաշվով հաղթում է, Արարատին գոլերի հնակ են դարնում, Զավեն Բադոյանը երրորդ րոպեն և Ալեքսանդր Հովանեսյանը արդեն երկրորդ կեսում,